Բարև ձեզ։ Առաջինի եթերում հայրենակիցն է։ Այսօր խոսելու ենք նրանց մասին, ովքեր նույնիսկ սովորական իրավիճակում են խոցելի։ Խոսքը խնամքի կենտրոններում տեղավորված Արցախցի երեխաների եւ տարեցների մասին է։ Առաջին անդրադարձը տարեցների խնամքի կենտրոններից է։ Կենտրոնի Արցախցի շահառուներն այսօր առօրյա մանր ու մեծ խնդիրների հետ պայքարում են նաեւ իրենց սեփական հոգիներում ահագնացող կարոտի դեմ։ Այդ պայքարում նրանք մենակ չեն։ Համոզվել է Ասպրամ Ավանեսյանը։ Մի քանի շաբաթում 5-ից ավելի գիրք է կարդացել Արցախցի Հայկանուշ տատիկը։ Ուրիշ զբաղմունք չունի։ Ամբողջ օրը գիրք է կարդում, խորհում ծուր ու շիտակ աշխարհի մասին։ Առողջությունն արդեն թույլ չի տալիս դուրս գալ զբոսնել, անգամ ճաշարան գնալ։ Օրվա սնունդը սենյակ են բերում։ Ստեփանակերտի տուն ինտերնատից Երևանի հաղթանակ ժորժորյա խնամքի կենտրոն է տեղափոխվել բռնի տեղահանման ժամանակ։ Սեպտեմբերի 27-ին արդեն Երևանում էին։ Մնացալ եմ ստեղ, եւ փշմոթներ չտարուց, ոչ փշմանեմ։ Չքան վեր ապարալը միջում ես ականի ամեսա չեք տեմ բերիտ միջին վատություն չեն տեսել։ Բոլորն էլ հարգման, սիրուման, ընդունուման, տանուման լուղացնում, բյրում, շույլիս լվանում, բյրում, դասավոր, ուրակ լողշինում, սարկման, անց ոտանում խում կոնինում էտա։ Վեշ վենի Բռնագաղթի ճանապարհը անցել ինչպես Հայկանուշ տատիկը, այնպես էլ Արցախից բռնի տեղահանված եւ շուրջօրյա խնամքի կենտրոնում ապաստանած ծերերն ու հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Կենտրոնը հիվանդանոց ունի։ Այս պահին 7 արցախցի է բուժում ստանում։ Սկզբնական շրջանում կենտրոնում 50 արցախցի կար, այսօր 34-ն են։ Կային ծերեր, որ այստեղ մնում էին, մինչև տուն կգտնեին հարազատները, երեխաները, շատերը կային, որ կորած էին, աշխատում էինք ՄԻՊ-ի հետ, աշխատում էին գրասենյակների հետ, որ կարողանան ընտանիքներին գտնել, սենյակներում 3-ից 4 հոգով էին տեղավորված, սենյակ կար օրինակ 7 հոգով տեղավորված էին, արցախցիների մի մասը մնացել էր Աղավնաձորում, մինչև շենքը կվերանորոգվեր, հենց շենքը վերանորոգվեց, որը նախատեսված է հատուկ արցախցիների համար, իրենց համար գույքը, ամեն ինչ իրենց համար առանձին հատուկ նախատեսված էր։ Դրա համար արդեն իրենց տեղավորեցինք այդ պայմաններում, որ եւ իրենց շփումը հեշտ լիներ իրար հետ, եւ արդեն դա իրենց պայմանները, իրենց շենքը, իրենց կահույքը իրենք ունենային։ Խնդիրներից ամենամեծը տվյալների բազայի բացակայություններ։ Կենտրոնում հաստատվածների շատերն անգամ անձնագիր չունեին։ Նրանց առողջական վիճակի մասին փաստաթղթերի բացակայությունը եւս բարդություն էր։ Իրենք պարզապես իրենց տունն են ասում, ուրիշ ոչ մի բան։ Իրենց հողի ջրի կռիվն են անում, թե չէ, պայմանները հիմնականում լավն են, իրենք լավ հարմարվել են, դժգոհություն դրա վերաբերյալ չունեն, իրենց տեղորայքը տրամադրում են, միակ բաները փաստաթղթերն են, որ չունեն, հիմա փորձում ենք դրանք կարգավորել ու արդեն թոշակները կարգավորվել են, արդեն քանի որ իրենց գրանցման հարցը անձնագրերի կարողացանք ձեռք բերել, արդեն թոշակներն էլ կարգավորվեցին։ Փաստաթղթային նույն խնդիրներն ունեին նաև Նորք շուրջօրյա խնամքի կենտրոնի Արցախցի շահառուները։ Շփման խնդիր էլ կար։ Արշո Պապիկի համար սկզբում դժվար էր հարմարվելը, հիմա արդեն ամեն բան կարգավորվել է։ Կենտրոնի մյուս բնակիչների հետ նարդի, բիլիարդ, շախմատ են խաղում, զրուցում, հեռուստացույց նայում։ Եթե խնդիր է եղել իմ մեջ ցերտա, ստրեսից հետո մի քիչ լավ չէին զգում, մոտերս էլ դուրացել, հիմա ամեն ինչ նորմալ։ Կամ երկու հոգիում հետ մոտիկ եմ, երրորդն էլ հեռվից եմ ճանաչում, բայց շփվում ենք։ Նարդ եմ խաղում, բիլիարդ եմ խաղում, շփվում եմ էլ, մեկը, երկուսը չեն, երեքը չեն, շատ են։ Ծանր հոգեվիճակը Արշո Պապիկը կարողացավ հաղթահարել առանց հոգեբանների աջակցության։ Նորք կենտրոնում հաստատված 33 արցախցիներից բոլորն են բազմապրոֆիլ աջակցության կարիք ունեցել։ Կենտրոնը նման ծավալի ու մեծության խնդրի երբևէ չէր բախվել։ Պատրաստ չէին, բայց հաջողությամբ հաղթահարեցին։ Մեր կենտրոնը նախատեսված է հաշմանդամություն ունեցող և տարեցների համար, այլ կատեգորիայի մարդիկ չեն կարող այստեղ բնակվել, բայց բնականաբար մենք ընդունել ենք բոլորին անխտիր, իհարկե դա բավականին բարդ process է, որտեղ մարդիկ հայտնվել էին այստեղ շատ ծանր հոգեվական վիճակի մեջ, իրենց համար անհասկանալի իրողության էին բախվել, իհարկե մենք սկսեցինք միանգամից աշխատանք բոլորի հետ անխտիր, անհրաժեշտ պարագաներից մինչև պարզագույն զրույց։
Խնդիրների մեծ մասն արդեն անցյալում է, եղածներն էլ լուծման փուլում։ Սակայն հիմնական ու ամենամեծ խնդիրը, փաստաթղթերի վերականգնման հարցը, դեռևս ընթացքի մեջ է։ Հույս ունեն, դա էլ կկարգավորվի մոտ ապագայում։ Բռնի տեղահանումից հետո քանի արցախցի տարեց եւ երեխայ է հայտնվել Հայաստանի Հանրապետության խնամքի կենտրոններում։ Ինչ խնդիրների են բախվում նրանք եւ դրանք հաղթահարելու համար ինչ հնարավորություններ ունեն։ Այս եւ այլ հարցերի շուրջ զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Տաթևիկ Ստեփանյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Առաջարկում եմ մեր զրույցը սկսենք վիճակագրական տվյալներից։ Բռնի տեղահանության հետևանքով Արցախից դուրս եկած եւ Հայաստանի Հանրապետությունում հայտնված քանի տարեց եւ երեխա ունենք, որոնք այս պահին գտնվում են հենց խնամքի կենտրոններում։ Ընդհանուր առմամբ եթե խոսենք, երեխաների թիվը Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանման 30,000-ը եւ տարեցների թիվը 11,000, նրանց մեջ պետք է ասել, որ կային կյանքի դժվարին իրավիճակում հայտնված տարեցներ, այսինքն միայնակ տարեցներ, ովքեր պատշաճ խնամքի կարիք ունեն, ովքեր բնակվում էին Ստեփանակերտի ծերանոցում, խնամքի շուրջօրյա հաստատությունում եւ կային երեխաներ, ովքեր բնակվում էին Ստեփանակերտի գիշերօթի հաստատությունում։ Առաջին օրերին բռնի տեղահանման տարեցների թիվը 220-ը էր, ովքեր մոտ 1 եւ ավել ամսվա ընթացքում խնամք ստացան շուրջօրյա մեր ենթակառուցվածքների ներքո եւ ծավալված այլ ենթակառուցվածքների դրամաբանությամբ, բայց ներկայումս արդեն մեր բոլոր շուրջօրյա խնամքի հաստատություններում տարեցների ընդհանուր թվով 96 տարեց է ստանում խնամքի ամբողջական, այսպես ասեմ, ծառայություններ, ճիշտ են դրամաբանությամբ, ինչպիսիք ստանում են Հայաստանի Հանրապետությունում գտնվող միայնակ անժառանգ տարեցները։ Այսինքն դա բոլորին հայտնի ծերանոցների խնամքն է, շուրջօրյա խնամքի հաստատությունը, որտեղ տարեցները տարական հիգենայի պարագաներից, սննդից եւ մնացած ծառայություններից բացի ստանում են նաեւ սոցիալ վերակնողական աջակցություն, առօրյա այնտեղ իրենց կենսակերպը կազմակերպելու, մշակութային կյանքով ապրելու եւ մնացած իրենց իրավունքները իրացնելու հնարավորություն ունեն։ Ինչ վերաբերում է երեխաներին, գիշերօթիկի երեխաներին, ապա բռնի տեղահանման ժամանակ նրանց թիվը 10 էր, իսկ այժմ 8 է։ Նրանք բոլորը տեղակայված են պետության կազմակերպություններից մեկում, ճգնաժամային կենտրոններից մեկում, որտեղ կյանքի դժվարին իրավիճակով պայմանավորված տեղակայվում են նաև Հայաստանի Հանրապետությունում այդ համանման կյանքի դժվարին իրավիճակում հայտնվելու պարագայում ցանկացած երեխաներ, նրանք ստանում են պատշաճ խնամք եւ դաստիարակություն շուրջօրյա կոմպոնենտում, բնականաբար ինտեգրված են համայնքում մյուս բոլոր ծառայություններին, այսինքն նրանք սահմանված ընթացակարգերով ճիշտ ենպես ինչպես Հայաստանի Հանրապետության պարագայում քաղաքացիների կցագրված են առաջնային բուժողակներում, հաճախում են դպրոց, եթե տարիքը նախադպրոցական ուսումնական հաստատության է, ապա ինտեգրված են տվյալ կրթության շրջանակներում և ապրում են իրենց արդեն սովորական դարձած կյանքով։ Ինամսյալ շրջափակում, պատերազմ, բռնի տեղահանություն, այս ամենը չէր կարող անհետևանք մնալ հատկապես խոցելի խմբերի համար։ Այս առումով իրավիճակի նկարագիր ունենք, որևէ ուսումնասիրություն կատարվել է։ Այսպես ասեմ, ուսումնասիրություն, եթե խոսքը խնամքի կենտրոններում տեղակայված անձանց մասին է, սա ոչ թե ուսումնասիրություն է, այլ կյանքի իրավիճակով պայմանավորված անձնական գործի դրամաբանությամբ դեպքի վարման շրջանակներում որոշակի գործողություններ է իրենից ենթադրում։ Դիցուք, եթե որևէ տարեց ընդունվում է որևէ շուրջօրյա խնամքի հաստատություն, ապա պատշաճ ընթացակարգերով սահմանված պետք է անցնի բուժզննում, այնուհետև կազմվի նրա անհատական վերականգնման պլանը եւ մասնագետների համապատասխան խումբ, բազմամասնագիտական խումբ հոգեբան սոցիալական աշխատող կծվի գործին եւ սկսեն աշխատանք տվյալ անձի հետ։ Նույն դրամաբանությամբ էլ երեխաներն են, ու բնականաբար, այո, մենք տեղահանման, բռնի տեղահանման սկզբում Ստեփանակերտից Գորիս անցման հենց ճանապարհի հաղթահարման այդ կետում արդեն Գորիսում երեխաներից երկուսը ցավոք միանգամից ուղեկրվեցին դեպի բուժ հաստատություն, դեպի հիվանդանոց, եւ այնտեղ մեկ շաբաթ եւ ավել կտրվածքով ստիպած էին վերականգնել իրենց առողջությունը, այնուհետեւ նոր միանալ մեր ճգնաժամային կենտրոնում գտնվող մյուս երեխաներին։ Այսօր բնականաբար բոլորի առողջական վիճակը կայունացած է, եւ նրանք շարունակում են ապրել յուրաքանչյուրը իր կարիքին ու տարիքին համապատասխան ծառայություններ
ստանալու։ Բնականաբար ծերանոցի տեղահանման խմբի մեջ, տեղահանվածների խմբի մեջ կային նաև հաշմանդամություն ունեցող անձինք, որոնք այո ունեցել էին առողջական վիճակի կտրուկ վատթարացում, այնտեղ 9 ամիսների տևած ոչ պատշաճ սնվելու կամ ծառայությունների ոչ պատշաճ հասանելի լինելու, այսպես ասեմ, պայմանով խախտված նրանց իրավունքները, բնականաբար աշխատանքներ բազմամասնագիտական թիմի կողմից իրականացվել են եւ իրականացվում են, որպեսզի հաղթահարվի կյանքի դժվարին իրավիճակը։ Մանկատներում տեղավորված երեխաները սպորտի, երաժշտական կամ ժամանցային խմբակներ հաճախում են եւ ինչպես է կազմակերպվում այդ գործընթացը։ Գործառութային տրամաբանությամբ կյանքի դժվարին իրավիճակում հայտնված ցանկացած երեխա, եթե այդ իրավիճակով պայմանավորված ստիպված է հեռանալ ընտանիքից կամ առանց ծնողական խնամքի մնացած երեխա է, ունի այդ կարգավիճակը եւ չունի կենսաբանական ծնողներ եւ կամ խնամատարության մեջ չի գտնվում կամ չունի խնամակալ հոգաբարձ, օրինակ պարզ բառերով ասեմ հորեղբայր կամ չգիտեմ մորակույր, ովքեր կստանձնեն երեխայի խնամքը, ապա նրանք տեղակայվելով մեր իսկ կենտրոններում արդեն իմ ասած անձնական, այսպես ասեմ, կյանքի կազմակերպման եւ անհատական սոցիալական պլանի կազմակերպման դրամաբանությամբ յուրաքանչյուրը իր կարողությունների եւ հետաքրքրությունների շրջանակներում այո սկսում է հաճախել երաշտական դպրոց, սկսում է բնականաբար նախ իրացնել իր պարտադիր կրթության իրավունքը, այնուհետեւ այն բոլոր հետաքրքրությունների շրջանակը, որը անհրաժեշտ է եւ բխում է երեխայի լավագույն շահից, որպեսզի կառուցվի երեխայի շուրջ, բնականաբար կառուցված է։ Ես հիմա կդժվարանամ պատմել, թե յուրաքանչյուր 96 տարեց ինչով է զբաղվում Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված կամ երեխաները, բայց նրանք իրենց կարիքին եւ տարիքին համապատասխան ստացել են եւ կշարունակեն ստանալ համապատասխան ծառայություններ։ Արդյոք ունենք ծանր սոցիալական իրավիճակով պայմանավորված բռնի տեղահանվածներ, որոնք համալրել են խնամքի կենտրոններում ապաստանացների շարքերը։ Այո, ես հենց այնպես չասացի, որ մենք բռնի տեղահանման առաջին օրերին շուրջ 220 տարեց էինք տեղակայել մեր ենթակառուցվածքներում եւ հնդացս էլ որոշակի պայմաններով պարտադրված, երբ ընտանիքները դեռևս չունեին որոշակի բնակության վայրեր կամ տեղափոխվում էին դեռ մի բնակավայրից մյուս բնակավայրը, մենք ունեցել ենք դեպքեր, երբ շահմանակավոր տարեցներին խնամք իրականացնել են մեր պետական հաստատությունները, այնուհետեւ ընտանիքը ավելի մշտական, այսպես ասեմ, տեղակայման բնակության վայր ունենալով հանդերձ խնդրել է, որպեսի տարեցին վերադարձնենք ընտանիք, նման դեպքեր էլ ունենք։ Այնուամենայնիվ հիմա Նորքի շուրջօրյա խնամքի հաստատությունում, Հաղթանակում, Գյումրիում, Վանաձորում եւ արդեն հոգեկան առողջության խնդրիով անձանց համար շուրջօրյա խնամք իրականացնող Վարդենիս եւ Ձորակ մեր կենտրոններում 96 անձ շարունակում է ստանալ խնամք։ Առաջարկում եմ մի քիչ ավելի մանրամասն խոսենք սոցիալական տների մասին, շատերը անհրաժեշտություն ունեն, բայց պարզապես չգիտեն ում դիմել եւ ինչպես։ Եթե խոսքը գնում է խնամքի տրամադրման ծառայությունների մասին, ապա տվյալ մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետության 49 տարածքներում, բոլոր 10 մարզերում 49 տեղ գործում են սոցիալական ծառայություններ, միասնական սոցիալական ծառայություններ։ Եվ կարիքի գնահատման հիմքով տվյալ տարեցը կամ տվյալ երեխան կամ առհասարակ հիմնական խոսենք տարեցների մասին, եթե ուղեգրման կարիք կա տվյալ ծառայություն ստանալու, կարող է դիմել ցանկացած միասնական սոցիալական ծառայություն, որոշակի փաստաթղթեր եւ վավերապայմաններ ստուգելուց, ապահովելուց հետո ուղեգրման փաթեթն է պատրաստվում, որի շրջանակներում արդեն առկա տեղերի դրամաբանությամբ, որովհետեւ հաճախ պատահում այնպես, որ մենք օրինակ, չգիտեմ, մի խնամքի հաստատությունում ունենք լրացած տեղեր եւ մյուսում են միայն ազատ հասանելի տեղեր, նրանց ուղեգրումը կատարվում է։ Բայց ես այստեղ կուզեի նաեւ խոսել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության 2020 թվականից սկսած ստանձնած քաղաքականությունների տրամաբանությամբ ծառայությունների, սոցիալական ոլորտի ծառայությունների արտապատվիրակման մասին, որոնք վերաբերելի են ընտանիքում ապրող, բայց կյանքի դժվարին իրավիճակում հայտնված քաղաքացիներին։ Մենք եթե առաջին թիրախում խոսեցինք այն անձանց մասին, ովքեր չունեն բնակության վայր եւ ստիպված են օրինակ խնամք ստանալ բնակության պաշտպանության սոցիալական հաստատություններում շուրջօրյա դրամաբանությամբ, ապա ուզում եմ այս հարթակը օգտագործել եւ եւս մեկ անգամ իրազեկել եւ հիշեցնել, որ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը պետական բյուջեի դրամաբանությամբ յուրաքանչյուր տարի դրամաշնորներ է հայտարարում եւ հավաստագրված որոշակի վավերապայմաններ բավարարող հասարակական կազմակերպություն ները մաս
մասնակցում են այդ մրցույթներին եւ ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով մեկ իրականացնում են մի շարք ծառայություններ պետության պատվերով։ Ես դրանց դասակարգված ներկայացնեմ, այսինքն բացի շուրջօրյա խնամքի հաստատությունները, օրինակ տարեցների ավագ սերնդի ներկայացուցիչների համար գործում են տնային խնամքի ծառայություններ, գործում են ցերեկային խնամքի ծառայություններ, որոնք հասանելի են կյանքի դժվարին իրավիճակում հայտնված որոշակի վավերապայմաններ բավարարող քաղաքացիների, այդ թվում Լեռնային Ղարաբաղի զբրնի տեղահանված տարեցներին, եւ մենք մեր դրամաշնորային փաթեթները բնականաբար վերանայվեցին, ֆիսկալ տիրույթում որոշակի հատկացումներ իրականացվեցին եւ հավելյալ մրցույթներ հայտարարվեցին, որպեսզի կարողանան ծառայությունները սոցիալական ինտեգրման դրամաբանությամբ նույն հասարակական կազմակերպությունները նույն դրան սկզբունքով կարողանան ծառայություն մատուցել բոլոր տարեցներին։ Այս նույն դրամաբանությամբ կան երեխաների համար գործող ծառայություններ, ավելի քան 40 համայնքներում այսօր գործում են երեխայի եւ ընտանիքի աջակցության կենտրոններ, որոնք 3700 երեխայի ծառայություն են մատուցում եւ այսօրվա դրությամբ 1600 Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված երեխաներ այդ ցերեկային կենտրոններում ստանում են մասնագիտական աջակցություն։ Ինչի մասին է խոսքը, խոսքը սոցիալ հոգեբանական, վերականգնողական, սոցիալ վերականգնողական, լոգոպեդական, էրգոթերապիստի եւ մնացած այլ մասնագիտական ծառայությունների մասին է, հատկապես հոգեբանական աջակցության եւ հոգեբանական ծառայության, որի կարիքը երեխան եւ խնամողը ունեն, որովհետեւ տվյալ կենտրոնները իրենց ծառայությունների տրամաբանությամբ ունեն նաեւ պարտավորություն ծնողավարության նողին աջակցելու եւ կայուն հուզական կապ ստեղծելու եւ կամ դժվարին իրավիճակը հաղթահարելու խնամակալի կամ ծնողի աջակցության պարտավորություն։ Այսպիսի ծրագրերի մասին ինչպես է նախարարությունը իրազեկում քաղաքացիներին։ Նախարարությունը ունի իրազեկման մշտական, այսպես ասեմ, գործառույթ, եւ թե նախարարության կայքով, եւ թե նախարարության Facebook-յան հարթակով, եւ թե կառավարության մյուս հասանելի հարթակներով մենք ամեն տարի նախքան դրամաշնորները նախ իրազեկում ենք հասարակական գազմակերպություններին, որպիսի մասնակցեն այդ մրցույթներին, հետո յուրաքանչյուր հունվարին, երբ արդեն ունենք կնքած պայմանագրեր եւ ունենք տեղորոշում, թե որ մարզում որ հասարակական գազմակերպությունն է իրականացնում այդ ծառայությունները, մենք հրապարակում ենք այդ ցանկերը, բայց նաև տվյալ ծառայությունների մասին իրազեկվելու համար կարող են քաղաքացիները դիմել միասնական սոցիալական ծառայություն, կարող են զանգել 114 թեժ գծին միասնական սոցիալական ծառայություն, որը շատ ծանրաբեռնված է աշխատում, որի այո, պատկերացրեք, տարբեր հարցադրումներ սոցիալական ոլորտի միևնույն ուղղությամբ, որը իհարկե լավարկման կարիք ունի ինտենսիվության սպասարկման տեսանկյունից, այսինքն իրազեկման հնարավորությունները շատ են եւ պետք է օգտագործել բոլոր հնարավոր հարթակները քաղաքացիներին իրազեկելու։ Բացի այս արտապատվիրակված ծառայությունների հասարակական սեգմենտին, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը իր անմիջական համակարգմամբ եւս ունի ծառայություններ, նմանատիպ ծառայություններ Սյունիքի մարզում, ունի Շիրակի մարզում, Լոռու մարզում եւ Երևանում 3-ը, եւ մենք 3 կոմպոնենտել ունենք ճգնաժամային բաղադրիչով ծառայություններ, եւ դիցուք ընտանիքը որոշակի կյանքի դժվարին իրավիճակում է, օրինակ, չգիտեմ, մայրը պետք է վիրահատվի եւ ինքը իր երեխայի միակ խնամակալն է, ապա այս պարագայում օգնություն են գալիս ճգնաժամային կենտրոնները, որտեղ երեխաները կարող են տեղակայվել եւ ժամանակավոր ավելի կարճ մինչեւ 6 ամիս խնամք իրականացնելու տրամաբանությամբ, եւ այս կենտրոնները եւս կոչված են ապահովելու երեխայի բնականոն կյանքը, մինչեւ տվյալ կյանքի դժվարին իրավիճակի համար հիմք հանդիսացած հիմնախնդիրները լուծվեն եւ երեխան վերադառնա, վերամիավորվի իր կենսաբանական ընտանիքի հետ։ Տարեցների պարագայում առաջ է գալիս նաեւ կենսաթոշակների հարցը, ինչպես է նախարարությունը աջակցում այդ տարեցներին իրենց այդ իրավունքից օգտվելու համար։ Ինչպես գիտեք, նախորդ տարվա վերջին, այո, ազգային ժողովով անհետաձգելի 24 ժամվա ռեժիմով օրենքի մեջ լրացումներ կատարվեցին կենսաթոշակների մասին օրենքի, որտեղ սահմանվեց պարտավորություն ՀՀ կառավարությանը սահմանել կենսաթոշակների եւ նպաստների վճարման կարգը, եւ հիմա շարունակում է միասնական սոցիալական ծառայությունը մինչեւ 2024 թվականի հուլիսի 1-ը ընդունել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված տարեցներից դիմումներ կենսաթոշակի համար, եթե նրանք մինչև հուլիսի 1-ը դիմում են, հետընթաց հոկտեմբերի 1-ից սկսած կկարողանան իրացնել իրենց կենսաթոշակի իրավունքը։ Սոցիալական ծանր իրավիճակում հայտնված տարեցներն ու հաշմանդամները շատ հաճախ ի վիճակի չեն ինքնուրույն տեղեկանալ նման ծրագրերի մասին եւ ինքնուրույն դիմել այդ ծրագրերից օգտվելու համար։ Արդյոք նախարարությունը ունի ծառայություն, որ ինքնուրույն է հայտնաբերում նման մարդկանց եւ այդ օգնությունը ցուցաբերում։
Նախ ասեմ, որ Team լիազորությունների շրջանակներում մեր բոլոր խոշորացված համայնքներում կան սոցիալական աշխատողներ, որոնք ունեն պարտավորություն օրենսդրությամբ բացահայտելու կյանքի դժվարին իրավիճակում հայտնվող անձանց, եւ հետեւաբար այստեղ շատ ծերտ համագործակցում են թե համայնքային սոցիալական աշխատողները, եւ թե միասնական սոցիալական ծառայության աշխատողները, եւ այն անձինք, ովքեր չունեն որևէ ընտանիքի անդամ եւ չունեն գուցե ինչ որ տրամաբանությամբ դուրս են մնացել իրազեկման շրջանակներից, բնականաբար աջակցությունները իրենց հասանելի են դառնում սոցիալական աշխատանքի մեջ վարպետացած մեր սոցիալական աշխատողների միջոցով, որոնք այս օրերին ու ամիսներին իսկապես անասելի մեծ բեր կրեցին եւ շարունակում են կրել, արձագանքելով հնարավորինս յուրաքանչյուր դեպքին։ Այսինքն բացահայտում է այսպես թե այնպես համայնքային սոցիալական աշխատողը, բայց միևնույնն է բոլոր մենք հարթակներն էլի օգտագործում ենք ասելու, որ կա միասնական սոցիալական ծառայություն, գրեթե յուրաքանչյուր մարզում 3-ական կամ 4-ական, որտեղից որ կարող են քաղաքացիները համապարփակ բոլոր աջակցության ծրագրերի մասին տեղեկատվություն ստանալ։ Եղել են դեպքեր, երբ այդ քաղաքացիները դիմել են խնամքի կենտրոններում հաշվառվելու համար եւ ինչ-ինչ սահմանափակումներով նրանք չեն կարողացել օգտվել դրանից։ Սահմանափակումները տեսեք ինչպիսին են, եթե խոսում ենք ավակ սերնդի տարեցների մասին, ապա կա տարիք եւ կամ հաշմանդամություն ունենալու փաստ։ Այսինքն, եթե դիմող քաղաքացին չունի բավարար պայմաններ սահմանաչափորոշիչներին բավարարող, ապա բնականաբար պետք է մերժվի, բայց մերժման ժամանակ հնարավորինս սոցիալական աշխատանքի դեպքի վարման դրամաբանությամբ նրան առաջարկվում են այն հասանելի ծառայությունները, որոնք կան եւ կարող են օգնել քաղաքացուն հաղթահարել տվյալ իրավիճակը։ Եթե խոսքը գնում է երեխաների մասին, ապա այստեղ շատ ավելի հստակ է, հա, եթե մենք կունենանք որևէ առանց նողական խնամքի մնացած երեխա, ապա բավարար փաստաթղթերի ապահովման դրամաբանությամբ երեխաները բնականաբար ցավոք ոչ ցանկալի մեզ համար վերջնարդյունք, բայց ուղեգրվում են դեպի շուրջօրյա խնամքի հաստատություններ, ավելի պարզ բոլորին հայտնի մանկատներ, որը երեխայի խնամքի իրականացման համար ամենավերջին դիտարկելի տարբերակն է, որովհետև գիտեք, որ մենք ունենք օրինակ նույն խնամակալի հոգաբարձու ինստիտուտ, ունենք խնամատարությունը եւ ունենք այդ աջակցող ծառայությունները համայնքում աճակցել, մնալ, շարունակել ապրելու։ Այնուամենայնիվ, մյուս դեպքերում, երբ օրինակ որևէ երեխայի որոշակի սոցիալական աճակցության, սոցիալ վերականգնողական աճակցության կարիք կա, ելի կարիքի գնահատման հիմքով նրանք ուղղորդվում են իրենց համայնքում հնարավորինս իրենց մոտ գտնվող ծառայություններ, որպեսզի հնարավորինս չկտրվեն համայնքից եւ համայնքային կյանքից։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր հաջորդ անդրադարձը Հանրապետության հարավային դարպասից է, Կապանից։ Բռնի տեղահանումից հետո հենց այնտեղ են տեղավորվել Արցախի երեխաների խնամքի կենտրոնների բնակիչները։ Ինչպես են տեղավորվել, ինչպես են հարմարվում նոր իրավիճակին, հետաքրքրվել է Արմինե Պետրոսյանը։ Արցախի հայաթափման օրերին 31 արցախցի երեխա է եկել Սյունիքի մարզի երեխայի եւ ընտանիքի աջակցության կենտրոն, նրանցից 10-ը Ստեփանակերտի Զանգա գիշերօթիկ հաստատությունից, ում ինչ երեխաները Կապան քաղաք կհասնեին, կենտրոնի թիմը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ նրանց ընդունելու համար արեց հնարավոր ամեն ինչ։ Բազմամասնագիտական թիմային քննարկման արդյունքում վերհանվեցին բոլոր երեխաների կարիքները, կազմվեց անհատական միջամտության պլան եւ սկսեցինք լուծել մեր առջև դրված խնդիրները ըստ առաջնահերթության։ Կենտրոնում կազմակերպվում է երեխաների խնամքը եւ դաստիարակությունը։ Այստեղ նրանք ստանում են մասնագիտական աջակցություն, վերականգնողական եւ շտկողական աշխատանքներ են իրականացնում, սոցիալ հոգեբանական, սոցիալ մանկավարժական, լոգոպեդական։ Դա հասնելուն պես երեխաները առաջինը բժշկական եւ հոգեբանական օգնություն են ստացել։ Արցախի շրջափակումը, պատերազմը, տեղահանությունը հոգեկան ծանր ապրումների պատճառ էին դարձել։ Մենք մեր արչեւ 3 հիմնական սկզբունք ենք դրել նրանց հետ աշխատելու, նայել, լսել եւ ուղղորդել։ Փորձել ենք առաջնայինը վերհանել երեխաների բժշկական, հետո արդեն հոգեբանական կարիքները, թե ինչ վիճակում են նրանք գտնվում, ովքեր են նրանց ուղղորդել, հետո
մոտենում ենք այն երեխաներին, ովքեր նկատում ենք, որ ավելի լսելու, լսված լինելու ցանկություն ունեն, փորձում ենք հասկանալ նրանց ապրումները, նրանց տալ ապահովության ու անվտանգության զգացողություն, կարգավորել նրանց բացասական հույզերը, հետո արդեն ըստ այդ աշխատանքների ուղղորդել համապատասխան մասնագետների մոտ. 31 երեխայի հետ բավականին երկար աշխատանք է տարվել։ Հիմա վախը, անորոշությունը, հետպատերազմական սթրեսը անցյալում են։ Հաղթահարել են նոր միջավայրում հարմարվելու խնդիրը։ Երեխաները հեշտությամբ են ադապտացվել եւ դա կապել ենք մեր լեզվամտածողության հետ, քանի որ եւ Արցախի եւ Կապանի բարբարը միանման է եւ միանգամից սկսեցին վստահել մեզ ամբողջ աշխատողներին եւ որպես այդպիսին հարմարման հետ կապված այս պահին խնդիրներ չունենք։ Բնականոն կերպով երեխաները շարունակում են իրենց գեցությունը։ Կենտրոնի մյուս շահառուների պես այսօր արցախցի երեխաները հաճախում են տարբեր խմբակներ, նոր հմտություններ ձեռք բերում։ Կապան համայնքի տարածքային մանկավարժահոգեբանական կենտրոնի հետ երեխաների կրթական կարիքների գնահատում է կատարվել։ Այժմ երեխայի եւ ընտանիքի աջակցության կենտրոնում մնացած բոլոր երեխաները կրթություն են ստանում տարբեր հաստատություններում։ 4 երեխա հաճախում է թիվ 5 հիմնական դպրոցը, 2 երեխա հաճախում է նուհ եւ 3-ը հատուկ կրթահամալիր։ Որոշ երեխաների համար փորձում են գտնել այլընտրանքային խնամքի տեսակներ, խնամատարություն եւ հոգաբարձություն, խնամակալություն կամ որդեգրում։ Կենտրոնի անձնակազմը նաեւ երեխաների ծնողների հետ է աշխատում։ Փորձում են հնարավորության դեպքում նպաստել ընտանիքների վերամիավորմանը։ Այս հանդիպման համար այսքան էինք նախատեսել։ Շնորհակալություն, որ մեզ հետ էիք։ Կհանդիպենք։